Բարև ձեզ, դուք դիտում եք Երկիր Մեդիա հեռուստաընկերությունը, ես Հեղինե Ասրյանն եմ, եթերում Երկրի մարդիկ հաղորդումն է։ Կա կարծիք, որ գյուղատնտեսությամբ զբաղվելը գիշեր-ցերեկ չարչարանքի հետ է կապված։ Ջերմոցային տնտեսությամբ զբաղվող ֆերմերներն ասում են, ժամանակները փոխվել են։ Ոլորտն այնքան է զարգացել, որ գործին գրագետ մոտենալով կարելի է ավելի քիչ չարչարվել ու ավելի շատ ու որակով պտուղներ քաղել։ Հատկապես, երբ ջերմոցը մշակելու գործին ներգրավված է ամբողջ ընտանիքը, մեծից փոքր։ Ծատեր արտակի ընտանիքում անկախ տարիքից չաշխատող չկա։ Երեխաներն օգնում են ծնողներին, նաև վաստակում իրենց սեփական գումարը ըստ օրվա արդյունավետության։ Վաստակած գումարներ կորուպուչ չեն անում, սեփական բիզնեսն են պլանավորում։ Այս երեխաները բիզնես տրեյնինգներ չեն անցել։ Իրենց տրեյնինգը տան Բաքում է ամենօրյա աշխատանքում։ Հետո գուցե այդ նույն տրեյնինգներում իրենք կպատմեն, ինչպես է վաղ սկսած սեփական փորձը հետո տրեյնինգի նյութ դառնում։ Բարի գալուստ ջերմոցատեր Արտակ Ղարանլղցյանի ջերմ ու աշխատասեր ընտանիք։ Երեք զավակներն էլ ապագա գյուղատնտեսներ են։ Այս դեպքում նաև ներկա։ Ջերմոցում աշխատել սկսել են փոքր տարիքից, դժվարության պահերին էլ գոտեպնդել հորը։ Ավակ որդին հիմա բանակում է։ Երեքի աշխատանքը Աննայի և Դավիթի միջև է բաժանվել։ Ով լսում է, չի հավատում, որ ամբողջ ջերմոցը Արտակն ու երկու երեխաներն են մշակում, սակայն տրտընջացող չկա։ Աննան ու Դավիթը հեռախոսներում ժամանակ պատնելու ցանկություն չունեն։ Իրենց վաստակով հավաքած գումարով էլ թանկարժեք հեռախոսներ չեն գնելու, ավելի կարևոր գործեր կան։ Արտակի ջերմոցում ամեն ինչ մտածված, հորինված է, որ չարչարանքը քիչ լինի, բերքը շատ ու որակով։ Արտակն է սիրով պատմում ու ցույց է տալիս, որ ուրիշներին էլ օգտակար լինի։ Ես տեսնում եմ, որ դուք այսպես ամեն ինչ հարմարեցրել եք, որպեսզի հնարավորինս քիչ չարչարվեք, քիչ ռեսուրս ծախսեք և բնական հում կստանաք։ Ինչ խնդիր է լուծում, օրինակ, այս սարքը։ Այս հասարակ ընդհանրապես սարք է, դեմը լույսն է, հետևը վենտիլատոր, հետևը ցանց, ու այդ իրիկունը հենց որ արև մտնում է, արդեն այդ ժամանակ այդ թռնող, ցանկացած թռնող այդ բաների, այդ թիթեռների շարժման ժամանակն է։ Մոտ երկու ժամ ընդհանրապես մենք միացնում ենք սա, ու բոլորը սկսում են արդեն վազել լույսին, արևը մտել է, իրանց համար մութ է, իրանց համար անսովոր է, բոլորը ցես որ կանգնում գիշերով նայում են, հենց վարկյանում մի 10-ը ցես գալի, հենց մոտեցան լույսից այսքան հեռավորության վրա, այս տարածքի վրա, վսյո վենտիլատորը քաշում ու գցում է ցանցի մեջ, ворսում եք էլ, այո, ворսում է, եւ ոչ ժամանակ ունեմ ամեն օր սրսկելու, ոչ գումար ունեմ ներդնելու այդ թունակի միկատների մեջ, որտեվ մի երկու անգամ սրսկում ես, երրորդ անգամ ընդհանրապես չի օգնում, սովորում են իրանք ինձ այդ են ձեռք բերում ու չի օգնում, ոչ էլ ուզում եմ արդենս թունավորեմ այդ ամեն անգամ այդ թունակի միկատները սրսկելով, և մեր ապրանքը դա գնահատում են մարդիկ։ Թունաքի միկատներ չեք օգտագործում։ Ընդհանրապես թունաքի միկատ պրինցիպա չի օգտագործում, գոյություն ունեն տարբեր մեթոդներ, տարբեր ձևեր։ Մեր սնուցումը 80%-ը բիոհումուս է, հեսա ցույց կտանք, իր հենց այդ նույն տերևներից մենք լցնում, նորից ստանում ենք բիոհումուս։ Այն 20%-ն էլ այսպիսի հնարքներով, ճիշտ օդի ջերմաստիճանը ճիշտ պահպանելով, օդափոխանակությունը ցերեկը ճիշտ պահպանելով, պրոֆիլակտիկ, օրինակ մաքրած է, այն տեսնում եք, մի հատ կտրած է, այդ մի հատ հին տերև չկա, լրիվ մաքրած է, այդ հին տերևի հետ էլ իր այդ ձևերը, թիթեռը, այդ որդը, ամեն ինչը հետը մաքրում դուրս է գալի, որ էլ ինքը չբազմանա, չշատանա։ Իսկ ջերմոցը մտել, որ մտնում ես սպիտակաթևիկը այնքան շատ է, որ մտնում ես չի երևում դեմը, մառախուղ է։ Գիտեմ, որ ամռան շոքի դեմ պայքարելու տարբերակ էլ ունեք, մշակել եք, ծրտիցել, ամառվա շոքիցել, ձմռվա ծրտից երկու տակ, հələ որ ուշադիր նայեք մեր ցելաֆոնը, մեր տեղական մեկ միկրո են ասում, այդ մեկնոց ցելաֆոնն է, էժան, մեր տեղական էժանոց ցելաֆոնն է, ինչի համար եմ սա նախընտրե, որտեվ սա ավելի թափանցիկը, ինք ավելի արևիչ արագակները, մանավան ձմռանը, շատ ավելի լավ է տականում իմ ջերմատունը, էլի։ Իսկ ամռանն էլ այս տրուբեքը որ կա, այդ սև տրուբաները որ կա, այդտեղով ջուր է գնում ու շաղ է տալի ջերմոցի վրա, ու ամբողջ ջերմոցի վրայից, որ մտնում ես շոքին, որ դա միացրած է, մտնում ես մեջը, ոնց որ սառը օդ է այսպես վերևից իջնում է վրա։ Իսկ հիմիկվա այդ եվրոպական սիստեմները դնում են մեծ վինտիլատոր, երրաֆազ վինտիլատոր, դա ամբողջը հոսանք է էլի տանում, մեծ վինտիլատոր, ուրեմն թղթե թիթեղներ են, այդ թղթե թիթեղների մեջով ջուրը գնում, այդ վինտիլատորը այդտեղից է սառնությունը քաշում, նոր փչում ջերմոց։ Ես այդքան էլ համաձայն չեմ դրա հետ, համամիտ չեմ, սա ավելի ճիշտ է, ավելի օգտակար է։ Դուք դա սովորել եք, թե սա չէ, չէ,
ես մտածել որ այժմ լինի երբ որ մեղն ես ընկնում սկսում ես դες բաներ մտածել երեխաների հետ կապված ինչ պլաններ ունեք փաստորեն իրենք են շարունակելու ինչպես է որ մեկը չի գտնվել որ ասի ես ուզում եմ այլ բանով ես կգնամ իրավաբան կդառնամ հա դե չգիտեմ դե փոքրուց որ սովորացրել եմ այսինքն փոքրուց մենք իրար հետ պոմիդորի կուտը ցանել ենք օրինակ փոճուր ինքը կուտա էլ ու իրանց ցույց եմ տվել որ տեսեք այդ փոճուր կտից մենք ստացանք 10 կիլոգրամ պոմիդոր Կամ մի փոքր վարունգի կտից ստացանք 12 կիլոգրամ վարունգ։ Ու իրանց սովորացրել եմ, որ այստեղ ներդրումով ձեր սերը, ձեր աշխատանքը փոքր ներդրումով ինքը գնահատելու է ձեզ, էլի։ Թե չէ կյանքում որ բնակավարում եք, ասենք այդ աշխատեք, այդքան չեն չի գնահատվում, չգիտեմ։ Այնքան ռոմանտիզացրել եք երեխաները բոլորը գնում են այս ճանապարհը։ Ու ինչ անում են, իրանք սիրով են անում, էլի։ Այս փոքր իրանք գիտեն, այդ իրանք բիզնեսն է, այդ իրանք փողն է, իրանք եկամուտն է, իրանք մեքենան է, իրանք տունն է, իրանք ջերմոցն է, էլի։ Հังստանալուց էլ գնում ենք հังստանալու իհարկե մի քանի օրով ամառը։ Այդ դա ուզում հարցնել, ինչպես է ձեր կեցությունը, ինչպես է կարողանում ապավել։ Մենք շաբաթը 1-2 օր էլ ունենք հังստի օրեր, որ Ինչով եք սփախվում։ Որ այդ օրը գնում ենք օրինակ ամռանը գնում ենք մի 5 օրով Սևան։ Անպայման նույն ստարի պլանավորում ենք Վրաստան տեսնենք Քաղաքային կյանքին սրճարաններ Չէ, քիչ են գնում, մենք ավել նախընտրում ենք վերցնենք մեր այդ ուտելիք ու գնանք ինչ որ սարի գլուխ այնտեղ նստենք մաքրոթի ածտեն Էլի բնության մոտ Հա, էլի բնության մոտ Էլ ինչ կարող եք այստեղ ցույց տալ ձեր հնարամիտ մոտեցումներից Քանի որ Արարատյան այս դաշտավայրի լուսավորությունը շատ ավելի շատ է Գարուն ամառ աշունը, ձմռանը, հա, համաձայնեմ, շատ քիչ է։ Բայց քան որ գարուն ամառ աշունը այնքան շատ է, որ բույսի համար դաժե, այդ լույսը շատ է։ Ես մտածել եմ այսպեսի վերտիկալնի մեթոդ, որը որ հեշտացնում է աշխատանքը 3 անգամ։ Ես օրինակ մի հոգին այս հարկերի վրայից կարողանում եմ քաղի 40 կիլոգրամ ռուկոլա, իսկ գետնի վրայից 15 կիլոգրամ։ Այսինքն ես եկանում եմ արեցի եւ աշխատողը ու երբ որ սակա Արդեն գետնի վրայի քաղել է, քան խնդիր չլինի, որտեղ որ մի քիչ էստեղ ես քաղում, էստեղ հետո մի քիչ նստած ես քաղում, էլ չես հոգնում։ Իսկ որ ամբողջ օրը պպզած գետնի վրայից շատ հոգնում ես, էլի։ Առողջությունը փչացնում ես, իսկ սենց շատ հաճելի է, էլի։ Այսինքն ես քչացրել եմ աշխատուժը, ամենակարևորը, որ Հայաստանում համ թանկ չի ասի, նո թանկա, բայց շատ դժվար է այսօր գտնել լավ աշխատող, պատասխանատու աշխատողը շատ դժվար է։ Դրա համար ստիպված ես ներդրում եմ արել այս հարկերի մեջ ու քչացրել եմ աշխատուժը։ Բնականաբար իր ինքնաժեքն է քչացել, ես դրա համար կարող եմ շատ հեշտ շուկա մտնեմ եւ բնականաբար իր որակը շատ ավելի բարձր է, քան գետնի վրայինը։ Ինչու՞։ Որտեղ ինքը օդի մեջ է, ինքը հողին չի կպնում, օդափոխանակությունը շատ ավելի լավ է կատարվում, ես իրան ավելի լավ եմ հետևում, տեսնում եմ իր հետ ինչ է կատարվում, իսկ գետնին վրա մի քիչ դժվար է կառավարելը։ Աննան 17 տարեկան է, Մասիսի գյուղատնտեսական քոլեջում է սովորում, մի քանի ամսից կավարտի ուսումը, իր առաջին բիզնեսն է սկսելու, հատապտուղներ է մշակելու։ Հիմա կտրում եմ ռուկոլաները, մի քիչ բարձրից եմ կտրում, որ հեշտ լինի մաքրելը, հետո Ու արդեն արտահանենք ուրիշ երկրներ, ռեստորաններ։ Ամանի մեջ ենք դնում, կապ ենք անում տարբեր ձևի։ Աննա, սիրում եք դուք այս աշխատանքը։ Հա, շատ։ Ես շատ սիրում եմ անում։ Դե մենք փոքր ժամանակվանից աշխատել ենք ջերմոցում, մեր համար արդեն սովորական է դառել, որ անպայման պիտի ինչ-որ մի գործ անենք, եթե գործ չենք անում, անհանգիստ ենք լինում։ Այս տարի ավարտելու եք եւ ձեր բիզնեսը սկսեք։ Դե պատմեք ձեր բիզնեսի մասին։ Դեռ չեմ ուզում շատ առաջ ընկնել, նպատակների մասին ասել։ Կտեսնենք հետագայում ինչ կլինի։ Չակերտները չեք ուզում բացել։ Այս պահին օրը ինչքան եք վաստակում, Աննա։ 1000-ից 2000 դրամ։ Ինչ է կանում այդ գումարը։ Դուք էլ եք հավաքում։ Հա, հավաքում եմ, հետո ինձ ինչ պետք է լինում։ Տենց գնում եմ էլի հենց իմ փողերով, իմ աշխատած գումարով։ Դա այլ զգացողություն է, չէ, երբ քո գումարը դու ես տնտեսում։ Դա շատ լավ զգացողություն է, որ դու ինքդ քո քրտնաջան աշխատանքով վաստակած գումարը ու ծախսում ես։ Աղջիկական բաներ էլ եք գնում։ Հա։ Շորի ներկեր եմ առնում, տենց գուաշներ, բաներ, որ իմ համար, որ ազատ ժամանակ եմ
ունենում, սիրում եմ ասենք շորերը իմ ձևա փոխեմ, տենց սարքեմ։ Գիտեք, հետաքրքիր հոբիներ ունեք փաստորեն։ Քամացանցում ժամանակ շատ եք անցկացնում։ Չէ, հազարից մեկ։ Ձերս գործը համացանցային հետաքրքրության նյութ չեք դարձնում։ Հիմա սթորիներն անում, ֆրիզեր են նկարում։ Չէ, որ ճիշտ ասեմ, ես տենց բաներ չեմ սիրում անել։ Դեռ հարմար չեմ գտնում, ոչ էլ ժամանակ եմ ունենում, որ տենց ինչ-որ սթորիներ բաներ անեմ։ Բայց ժամանակակից կյանքում կարևոր է, հատկապես որ ձեր բիզնեսն եք սկսելու, պիտի նաև կարողանաք տարածել, պատմել այդ մասին։ Լավ, մենք կգանք մի անգամ էլ առանձին կպատմենք ձեր առանձին բիզնեսի մասին։ Ինչ երազանք ունեք, Աննա։ Երազանք, երևի որ իմ գործում հասնեմ մեծ հաջողությունների, ավել ճիշտ երազանք չէ, նպատակներ ունեմ։ Երազանք մի քիչ չակերտավոր է, էլի ասված։ Այսինքն վստահ եք, որ լինելու է։ Հա, 99%-ով վստահ եմ։ Ինչ հմտություններ ա պետք էս գործը լավ անելու համար։ Նախ առաջին պետք է դու սիրես քո գործը, ոչ թե անես ստիպված կամ ինչ-որ բանից դրթված, ինչ-որ գումարի համար, գումարն էլ ա շատ կարևոր, բայց պետք է դու սիրելով անես գործը, եթե չսիրեցիր, հաստատ ինչ-որ բանի չես հասնի։ Ձեր օրը ինչպես ա սկսում, առավոտյան արթնացակ ինչ եք անում։ Տանը ծնողներս եմ օգնում, նախաճաշ եմ պատրաստում, հետո եթե զակազա լինում, ինչ-որ ռուկոլայի բանի, անպայման շուտ տանից դուրս են գալիս ջերմոց, որ օգնեմ ծնողներիս, շուտ որ հասցնենք մեր գործերը։ Օրը քանի ժամ եք աշխատում։ Օրը նայած օր, երևի ամենաշատը 1-ից 5 ժամ։ Լավ, օրը լինում մի ժամ ենք աշխատում, 2 ժամ, 3, լինում է 5 ժամ, եթե շատ ազակազները լինում, բայց այդ ընդմիջումներով էլի։ Ռուսաստանում աշխատել եմ շնարար, հետո ընթացքում էլ առանքը սովորել եմ գյուղատնտես։ Այստեղ եք սովորել, թե Ռուսաստան։ Մոսկվայում, այստեղ չէ, այնտեղ աշխատում էի, միաժամանակ սովորում։ Հետո մի արդեն 10 տարի, որ արդեն կոնկրետ եկանք Հայաստան, զբաղվում եմ արդեն հիմնականը գյուղատնտեսությամբ, միայն սրանով էլ։ Ու աշխատել ենք, քչացնենք ամենակարևորը աշխատանքի ծանրությունը, որ աշխատանքը լինի թեթև։ Այսինքն միֆ է, որ միայն չարչարանքով, տանջանքով է հնարավոր։ Անպայման։ Բոլորը ոնց որ ջերմոցին նայում են որպես չարչարանք, տանջանք, ում ասում եմ 99%-ը, ում ասում եմ, որ ջերմոց կառուցեք, ասում եմ, դե մենք չենք կարա, մենք այդքան չենք կարա աշխատենք։ Բոլորի մեջ տվավորությունը, որ դի շատ, չգիտեմ, չարչարվես, որ ինչ որ եկամուտ լինի։ Բայց իրականում սա բիզնես է, սա եկամ, սա ոնց որ մի հատ ստանոք ես հավաքել, այդ ստանոկի սկզբից ջուր պարտանյութ աշխատանք ես դնում, հետևից արդեն գումարը դուրս գալու էլ, այսպես ոնց որ պիտի լինի։ Այսինքն եթե խելացի մոտենալ գործին, քիչ կչարչարվել։ Շատ կարևոր բան է դա։ Շատ քիչ։ Հիմա ոմը որ ասենք այս միայն ընտանիքով ենք մենք, ես եմ, երկու երեխաս եմ մամաս, այդքանով ենք, այս 1000 մետր ու այս հարկերով։ Հա, մի տղաս էլ ծառայեմ, հա, այո։ Հիմա որ ասենք ում ասած այսքան մենակով ենք անում, կասեմ խափում են սութեն, ասում հնարավոր չի։ Բայց իրականում այդպես է, էլ տեսնենք։ Բայց ես տեսնում եմ, որ ձեր մայրը, ձեր աղջիկը հիմա էլ աշխատում են։ Այո, մենք աշխատում ենք օրեկան մոտ 3-4 ժամ միջինը։ Ամեն մեկը իր աշխատանքը ունի։ Աշխատանքի բաժանում եք։ Հա, անպայման բաժանում, այո, իհարկե, դե օրինակ իրանք չեն կարա ջրել, որովհետև այնտեղ պարտանյութի տարբեր ձևեր կա ջրելու, այդ ին վրա է հաճախորդի հետ ինչ որ տանել բերել, հարցերելուց էլ ին վրա է։ Ամեն մեկը ունի իր աշխատանքը ու ոչ մեկ մեկին չի մեղադրում, այ դու շատ աշխատեցիր, ես շատ քիչ աշխատեցի։ Ամեն մեկը գիտի իր բախտված երեխաները, չեն ասում, դե մենք, դե չգիտեմ, երևի դա գալիս է դաստիարակությունից էլ մի քիչ։ Ես երեխաներին փոքրուց սովորացրել եմ, որ պիտի աշխատեք ձեր ձեռքի աշխատանքով, դուք ձեզ լավ զգաք, էլի։ Բայց վարձատրում եք։ Անպայման, իհարկե, անպայման։ Ամեն մեկը վարձատրում է, ну, այնտեղ տարիֆներ կան, հա, ով ինչ անում է, այդ բաժանում է, բոլորով իրար հետ անում են, բաժանում են, բաժանվում է իրանց վրա, էլի։ Դա շատ կարևոր է, որ մոտավորապես օրական 2000 դրամ աշխատում են։ Բացեն, որ կերակրում են եւ այլը։
կարևոր է ձեր մասով, որ դուք Ռուսաստանի գործը թողել եք, Խոպանի գործը թողել եք եւ եկել գործ եք անում։ Այստեղ շատ է, չի ասվում, որ այստեղ գործ չկա, մարդիկ ստիպված են գնալ, այնտեղ էլ հեշտ չի։ Չէ, իհարկե, այո, ճիշտ եք, այնտեղ էլ հեշտ չի։ Եթե այնտեղ ինչքան որ աշխատում ենք, կամ ով որ գնում ենտեղ, բնականաբար շատ-շատ աշխատում, այդքան էստեղ աշխատի, հաստատ շատ ավելի մեծ արդյունքներ կհասնի։ Ես դա իմ փորձից եմ ասում էլ։ Բայց ձեր կարծիքով ինչու է այդպես, որ այնտեղ գնում են, այնտեղ աշխատում են, բայց այստեղ չեն աշխատում։ Գուցե նաև նույն գործը այստեղ չեն անի։ Ճիշտ ասած, դժվար է պատասխանել, բայց ինձ համար տարբերություն չկա։ Այնտեղ ես այնտեղ եմ շատ աշխատել, նույն ձևի էլ ես այստեղ եմ աշխատում։ Ես եւ իմ գյուղատնտեսն եմ, եւ իմ բանվորն եմ, եւ իմ առաքիչն եմ, եւ իմ, չգիտեմ, բանակցողն եմ։ Ղեկավար չունեք, դուք ձեր ղեկավարն եք։ Հա, ես այդպես եմ սիրում, հա, եւ երեխաներին էլ այդպես եմ սովորացնում, սկսենան, որ ես մեթոդը տարածվի, որովհետեւ սա մի մեթոդա, որ ես քիչ ներդրումով, շատ քիչ, օրինակ էս հարկերը, օրինակ էսա, տեսնակ էս հարկերը, եթե արվի օրինական ձևով, ոնց որ եվրոպական չափանիշներով, կգնար մոտավորապես 10 միլիոն դրամ։ Բայց ես 2 միլիոն կեսով, 3 միլիոնով, լավ, աշխատանքն էլ հետը 3 միլիոն դրամով 3 անգամ քիչ, այսինքն ես ստացել եմ սա։ Եվ այս հարկերը, որ ես հանեցի, ինձ 6 ամսվա մեջ իր ինքնաշեքը ինքը հետ բերեց։ Իսկ եթե ես անեի եվրոպական չափանիշներով, հա, ես դեմ չեմ Եվրոպա, ով որ փող ունի, թող անի եվրոպական չափանիշներով, կամ այս Եվրոպա չի էլի, որ դոլարներ այնտեղ տպած դրածա, բերենք ներդնենք ու սպասենք ինքը երբ իր ինքնաշեքը հետ կբերի։ Այս Հայաստանն է, այս բանկից վերցնում ես 20%-ով ու փորձում ես մաքսիմում շուտ դու վերադարձնես, որ այդ տոկոսը քիչ վճարես, սա հաշվար կա էլի։ Այսինքն վարկով եք սկսել։ Հա, սկսել ենք վարկով, հա։ Վարկերը փակել ենք։ Մի քիչ էլ վարկով, հա, մի քիչ էլ վարկով փակել ենք, հա, հիմա վերջացրել ենք։ Կարող եք ամենապարզ նկարագրությամբ, որ նաև հեռուստատեսները պատկերացնեն, որքան ներդրումի դեպքում 1 տարվա կտրվածքով որքան եկամուտ է հնարավոր ունենալ։ Ուրեմն ավելի ճիշտ է, ջերմոց ունենակ փոքր, եթե ջերմոցնա վերաբերում, բայց բոլոր հնարավորություններով։ Ունենակ օրինակը սա 1000 մետր է, բայց ավելի լավ էր ես սկզբից ունենայի օրինակ 300 մետր, բայց ունենայի ջերմություն, լուսավորություն, հովացում, ուրեմն դե կաթլային համակար, մնացած ամեն չկա, ու միանգամից մշակեի թանկարժեք մշակաբույս։ Ամենակարևորը մեկ էլ, կարևորներից մեկը, որտեղ մեր ավանդական լոլիկ վարունգ այդ գյուղացիները ոնց որ դրսումել են անում, են փոքր ջերմոցատերերն են անում։ Մի քիչ ավելի հաջորդ աստիճանը գալիս է, որ պիտի մշակվի նորություններ ու մշակաբույս, նոր մշակաբույսեր ու թանկարժեք մշակաբույսեր։ Այստեղ բոլորը թանկարժեք մշակաբույսեր, $4-5 պակաս այդ մշակաբույս չկա, 1 կիլոգրամը կամ հատը։ Իսկ դուք ընթացքում եք եկել այդ եզրահանգումների։ Հա, ընթացքում եմ եկել, օրինակ հիմա այստեղ ռուկոլա է, սա ցույց կտամ, միցունայա կոչվում, ուրց, սովորական են մեր թեյի ուրց, մոշ, թանգանոց մոշնա, որ տարին 2 անգամ է տալի։ Քանի տարի առաջ սկսեցիք։ Մի 10 տարի է, որ այս հողը առել ենք, բայց դա առաջի 3 տարին այսպես կիսատ-պրատ մեկ գնում է գալիս էի, բայց վերջերս 7 տարին արդեն կոնկրետ։ Ես գիտեմ, որ նաև ձեր հողը բարենպաստ չի եղել այս դարձի, աղի հողը։ Աղի հողը։ Ինչպես է ոչ բարենպաստ հողը։ Այստեղ ուղղակի ես այդ աղի հողը հանել թափել եմ մի կողմ, ցելաֆոնա փրած տակը եւ առանձնացրած է տակինից, որտեղ ինչքան էլ ուզում ես հանթափի նոր հողը լցրու, մեկ այլի տակից աղի ջրերը գալի, այդ հողը վնասում են, էլի։ Ես ցելաֆոն եմ փրել, այսպես առանձնացրել եմ սրան նման ուղղակի գետնի վրա։ Առանձնացրել եմ տակի հողից ու իմ ուզած տորֆ, փեյն, սև հող ու ավազ։ Լցրել ստացել եմ այսքան արհեստական իմ ուզած այդ այն հողը, որը որ բույսին պետքա։ Ու ոչ մի հիվանդություն, ոչ մի իդեալական այս ծերից ընձերը նույն մշակաբույսը։ Սիրում եք ձեր գործը։ Ա, շատ, շատ։ Ես գիշերն էլ որ քնում եմ, սրա մասն եմ մտածում։ Ինչ եք սիրում։ Դե որովհետև թե համար թե ձմեր մտնում ես այս դրախտ անախ, այնտեղ էլ իմ դրախտի աթորն է, մի հատ աթոր եմ դրել, համար եմ դրախտի աթոր։ Նստում վայելում ենք։ Հա, այո, հեսա որ մոշն էլ ծաղկում է, մալնա այնտեղ կա, մոշնա, ելակա, տարբեր մշակաբույսեր, մտնում այստեղ կշտանում ենք, դուրս են գալի ամռանը։ Բայց չասացիք, որքան հնարավոր է վաստակել, որքան եկամուտ է հնարավոր ունենալ։ Ուրեմն այսպես, կոնկրետ թվերով ասեմ, 1 քառակուսի մետրի վրա ջերմոցի, եթե ներդնեք $50 մինիմում, $50-ից մինչև $100, $100 այդ ամեն ինչով, այդ $100-ով ջերմոցը արդեն կլինի, որ ինքը ջերմություն, լուսավորություն, այս հողը գետնի հետ կապ չունի, ոչ ամեն ինչով
ինքը տարեկան այդքան էլ եկամուտ կտա, տարի կեսվա մեջ այդքան եկամուտ կտա, եթե աշխատող պահեք։ Բայց եթե ինքներ տանեք 1 տարվա մեջ ինքը այդ 100 դոլարը որ ներեք դրել կամ 50 դոլարը, ինքը կվերադարձնի նորից ձեզ։ Հետո արդեն ինչ վաստակեցիք։ Հետո, այո, 1 ամեն տարին այդքան էլ ձեզ եկամուտ կտա։ Դավիթը դպրոցից նոր է եկել ու միանգամից գործի անցել։ 15 տարեկան է, 9-րդ դասարանում է սովորում։ Ինչով է ձեզ գրավել այս գործը։ Իմ կարծիքով հետաքրքիր աշխատանք է հիմնականում։ Սիրում եմ զբաղվել, տանը հիմնականում չեմ սիրում նստել, ազատ ժամանակ զբաղվում եմ սպորտով։ Դպրոցում լավ եք սովորում։ Նորմալ։ Որ առարկաներն եք լավ սովորում։ Աշխարհագրությունն եմ սիրում, բնագիտություն, բնագիտական առարկաները։ Դավիթ, աշխատանքի բաժանման որ հատվածն է ձեզ բաժին ընկել։ Ինձ հիմնականում ծանր աշխատանքը, հիմնական որպեսի ես անեմ։ Ֆիզիկական աշխատանքը։ Այո, ֆիզիկական աշխատանք։ Ձեր մեծ եղբայրը բանակում է եւ ամբողջ ծանրությունը հիմա ձեր ուսերին։ Գիտեմ, որ դուք վարձատրվում եք, օրը որքան գումար եք վաստակում։ Օրեկան, եթե լավ եմ աշխատում, 2000 դրամ։ Ինչ եք անում այդ 2000 դրամը։ 2000 դրամը հիմա ես ուզում եմ հավաքեմ, որ հետո ապագայում տեսնեմ ինչ եմ անելու, հիմա չգիտեմ։ Իսկ ունեք պլաններ մոտավորապես։ Պլաններ։ Ինչ եք անելու։ Դեռ չէ։ Թանկարժեք հեռախոս։ Հեռախոս, թանկարժեք հեռախոսի կարիք հիմնականում չունեմ։ Ես միայն երաժշտություն եմ լսում հեռախոսով հիմնականում։ Լավ, դե ցույց տվեք աշխատանքի որ մասն է բաժին հաստում ձեզ։ Ես օրինակ հենց կանաչիների հավաքված արդեն մնացած աթխոդներն ենք տանում։ Տանում ենք այնտեղ տեղ կա, հենց այնտեղ մենք հավաքում ենք, վերջում էլի դա լցնում ենք բոշկայի մեջ հատուկ, որից հետո դա քիմիական ռեակցիա է տեղ ունենում եւ այդ աթխոդները նորից դառնում են պարտացում հենց, որպես մենք պարտացնենք նորից մեր ջերմոցի կանաչիները։ Աշխատասեր երեխաներ ունեք։ Արտակ, իսկ դուք գիտեք Դավիթը գումարը որ հավաքի ինչի վրա է ծախսելու։ Հա, ինքն էլ առանձին բիզնես է ունենալու։ Այստեղ ամեն մեկը ունեն իրանց բանը, մասնաբաժին է։ Հայատերն էլի։ Խարանլղցյանների ընտանիքից ջերմ ժպիտով եմ հեռանում։ Ռուկոլայով, Անուշաբույր նանայով լի մեծ քսակն ու Աննայի թխած համեղ խմորեղենը ձեռքիս։ Որքան էլ փորձեցի չվերցնել, համառեցին։ Մտածում եմ Աննայի, Դավիթի, նրանց մեծ եղբոր մասին մենք դեռ կլսենք։ Հայրենիքը, երկիրը ավելի ջերմ ու սիրելի են դառնում նաև, երբ նոր սերնդի այսպիսի մարդկանց ճանաչելու, նրանց հետ շփվելու բախտավորությունն ունես։ Մի քիչ ուշացած հասանք Հրաչ Բաբախանյանի ջերմոցատուն։ Հրաչը գյուղատնտեսությամբ սկսել է զբաղվել, ինչպես ինքն է ասում, ինչ իրեն հիշում է։ Ամենակարևոր բաներն այս գործում փոքր տարիքից հայրն է սովորեցրել։ Ինքն է, սակայն, իմացածով չի սահմանափակվում։ Յուրացնում է եվրոպական փորձը, մասնակցում տարբեր դասընթացների, սեմինարների եւ Հայաստանում, եւ Հայաստանից դուրս։ Հետն է տնտեսագիտություն է սովորել։ Նոր մոտեցումների յուրացման, աշխատանքի ճիշտ կազմակերպման շնորհիվ ֆիզիկական չարչարանքը նվազում է, բերքատվությունը մեծանում։ Հրաչի ջերմոցներում ելակը կոկոս մարաթելերում է աճում։ Հրաչը մտածում է կոկոսի մարաթելը մեկ այլ բանով փոխարինելու մասին, բայց դեռ փորձարկման փուլում է, ճակերտները չի բացում։ Երբ փորձը հաջողվի, կպատմի։ Կասեմ, երբ որ իր վերջնական արդյունքը ստանամ, այն ժամանակ նոր կմահարամասնեմ այդ մասին։ Դա փորձ է, դա փորձ է, որը որ փորձում ենք հասկանանք մեր տեղական արտադրանքով, որ փոխարինենք կոկոսի հետ, որպեսի երբ որ ստացվի այդ արդյունքը դրական, բավականին բույսի ինքնարժեքը կպակասի։ Նայեք, որ դուք տեսնեք, սա կոկոսի մարաթելի մեջ է աճեցում։ Ինքը չեզոք միջավայր է, գրեթե զրոյական միջավայր է, ոչ մի կոնսերվանտներ չկա կոկոսի մարաթելի մեջ, ավելի սննդատար նյութերը ավելի շուտ է բույսը ընկալում և ավելի հեշտ է կարողանում բույսի հետ աշխատես։ Հիմա այս պահին ես այս մի շարքը փորձնական մեր տեղական հրաբխային խարամը եւ վերդիտն է, որը որ ինձ թվում է նույն արդյունքը պետք է ստանանք, ինչ որ կոկոսի մարաթելի մեջ։ Իսկ երբ որ այդ դեպքում ստանանք մեր արդեն տեղական արտադրանքով նույն արդյունքը, ոնց որ կոկոսի մարաթելի մեջ, բավականին ինքնարժեքը կպակասի եւ շահութաբերությունը ավելի կավելանա։ Ջերմոցի բերքը այնքան քաղցր չի, որքան որ ոչ ջերմոցային պայմաններում, ինչպես է որ կարողանում եք քաղցր ստանալ։ Ամենաառաջինը դասորդի ճիշտ ընտրությունն է։
համեղ սորթի ելակներ եւ ոչ համեղ կոպիտ ասած, հա։ Եվ երկրորդ գործոնը նրանումն է կանոն մշակությունը։ Մշակությունից մեծ բանակ ախված։ Ինչ սնդատար նյութեր կօգտագործվի արեստական միջամտություն կլինի բերքի հասունացման հետ կապված թե ոչ, դրանք արդեն մեծ գործոն են նպաստում են։ Ձեր հայրն է։ Ես կխնդրեմ, որ օպերատորը կադրում ցույց տա։ Բարև ձեզ։ Ձեր հայրն է ձեզ երևի շատ բաներ սովորեցրել։ Այո, իհարկե, ես քիչ առաջ նշեցի, որ յուրաքանչյուր բան ես սովորել եմ իմ ծնողներից, շատ վաղ տարիքից, որտեղ իրանք նույնպես զբաղվել են ջերմոցային տնտեսությունով, ոնց որ ասած ժառանգաբար փոխանցվել է։ Չնայած այն կարծիքին, որ ջերմոցում աճեցված բերքը համեղ չի լինում, հրաչը քաղցր ելակ է ստանում։ Թեև մեր նկարահանման պահին ելակը դեռ չէր կարմրել, ես երկուսը գտա, իսկապես քաղցր էր։ Ցավոք, խանութներում մեզ այդ քաղցր ելակները քիչ են հանդիպում։ Հրաչն ասում է, պատճառն այն է, որ շուկայում գերակշռում են Թուրքիայից բերված ելակները։ Մեր տեղական արտադրանքը Հայաստանի Հանրապետության ջերմոցների ելակը շատ համով է։ Համային գամաները մի քիչ կարա տարբերել լինի։ Այդ ձեր ասած անհամ ելակը հիմնականում բերմուսված ելակն է։ Մի քիչ փակագծեր բացեմ, թուրքական ելակն է այս պահին մեր շուկայում գերեշխող դիրք զբաղեցնում եւ բավականին էժան։ Այ տեսեք, մեր շուկայում այսօր այն գնով են ելակը վաճառում թուրքական ներմուծը, Թուրքիայից ներմուծված, որը որ իմ կամ ինպես մնացած ելակի ջերմոցատերերի վրա ինքնաժեքն է կազմում։ Այսինքն ավելի էժան գնով են ելակը վաճառում, քանց թե մենք որ ստանում ենք այն ելակը, ինչքան որ վրեն ծախս է գալու։ Սպառողը ինչպես հասկանա, սա թուրքական է թե ոչ, գնել ավելի թանկ ինչպես տարբերությունը հասկանա։ Թանկով չեն կարող կողնորոշվել, մի քիչ դժվար է սպառողի համար, շատ դժվար է հասկանալ մարդը, երբ որ ուզում է թեկուս թանկ վճարել, բայց գնել տեղական որակյալ ելակ, լոլինգ, վարունգ արտաքին տեսքով չի զիջում ներմուծված ապրանքը։ Վատ է, շատ վատ է։ Ուստեղ ամենակարևորը գիտեք որն է, որ մի քիչ խոսակցությունը էլի ուրիշ հարցան։ Չէ, շատ կարևոր հարցություն է դա։ Տեղափոխենք, տեսեք, մենք կոպիտ ասած մեր սահմանը բացելուց բան պակաս չի։ Այերբ որ սահմանը բացվեց Թուրքիայի հետ, յուղատնտեսությունը գրեթե կհավասարվի զրոյի, քանի որ բոլորս էլ լավ գիտենք, որ Թուրքիայում ապրանքի ինքնաժեքը բավականին էժան է։ Ինչի հաշվին։ Իրանց ծրագրավոր ռեսուրսների հաշվին։ Հիմնականում ջերմոցային տնտեսությունների վրա գազի գինն է, ամբողջ ապրանքի ինքնաժեքի 70-80% գազի գինն է կազմում։ Իսկ թուրքական ապրանքները դուք գիտեք, որ իրանք մշակում են այն տեխնոլոգիայով, որը որ հետաքրքիր չի, համով է թե անհամ, ողակի բարձր բերքատվություն ստանալ։ Եվ ամբողջ աշխարհին, Թուրքիան գրեթե ամբողջ աշխարհին ապրանք է մատակարարում։ Երբ որ մեր սահմանը անարգելք արդեն բացվի, երբ որ ներմուծվի թուրքական ապրանքը, ոնց որ մնացած պետություններ, կոպիտ ասած կամ կոպիտ ասած չէ, մեղմ ասած մեր գյուղատնտեսությունը գրեթե զրոյի կհավասարվի։ Դուք դիտում էիք Երկրի մարդիկ հաղորդումը։ Ես Եղինե Ասրյանն եմ, մենք հանդիպելու ենք հաջորդ շաբաթ և շարունակելու ենք պատմել մարդու մասին։ Մեր երկրի ամենակարևոր ռեսուրսը մարդն է։